Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ողջությամբ հիմա սա արդեն իրողությունը եւ մենք շատ տխուր փաստի առաջ ենք կանգնել։ Հիմա իհարկե քայլեր արվում են, հիմա Վեդու ջրամբարի շինարարությունն է, այսպես ավարտին մոտենում, չնայած դա շատ փոքր խնդիր կարող է լուծել միայն այդ հատվածում, հա, 29 միլիոն ընդամենը ջրատարողությամբ, բայց եւ այնպես վաղուց էր շատ պետք այդ խնդիրը լուծել։ Կապսի ջրամբարի հիմա շինարարության հարցն է ուրեմն դրված եւ աշխատանքները կսկսեն շուտով, բայց սա ընդամենը հարցի շատ այսպես փոքր լուծում է հանրապետությունում, եթե մենք ուզում ենք ընդհանրապես ապագային միտված խնդիրներ լուծել գյուղատեսան ոլորտում, երբ խոսում ենք գյուղատեսան ինտենսիվացման մակարդակի բարձրացման մասին, առանց կայուն ջրամատակարարման այդ խնդիրը հնարավոր չէ լուծել։ Ուրեմն պետք է հիմնական, այսպես այն ծրագրերը, որոնց ես հիմա չեմ ուզում անդրադառնալ, բազմիցս այդ մասին ես նշել եմ, մի շարք ծրագրեր ուղղակի անարդյունավետ են կամ շատ ցածր արդյունավետություն ունեն, եւ կարծում եմ այդ միջոցները, որոնք որ ուղղվում են այդ ծրագրերի իրականացմանը, պետք է անպայման ուղղվեն ռոկման համակարգի վերականգնման, վերանորոգման, պոմպակայանների, դյուկերի, մայր ջրանցքների ուրեմն վերականգնման ուղղությամբ, եւ որ ամենակարևորն է, պետք է զարկ տալ հանրապետությունում ջրամբարաշինարարությանը։ Դա ինչպիսի ծավալով էլ կլինի, փոքր, միջին թե մեծ, ամենուրեք պետք է ուրեմն զարկ տալ ջրամբարաշինարարությանը։ Հիմա շատ ենք խոսում ոռոգման արդյական մեթոդների մասին, կաթիլային ոռոգման մասին եւ այլը, շատ վիճահարույց, շատ ուրեմն միջև վերջից պես ճուսումնասիրված ուրեմն խնդիր է այս ոլորտում, ուրեմն նույնպես էլի մեծ հատկացումներ են կատարում, բայց էլի եմ կրկնում, անպայման պետք է փորձել մեր եղած ջրային ռեսուրսները կուտակել եւ նպատակային օգտագործել։ Ես ուղղակի համատասխան համար կներեք, որ ընդհատում եմ ջրամբարներից խոսացինք, ես հիշում եմ մենք սովետական վերջի տարիներն էին, մենք եղվարտում մեծ ջրամբար պետք է կառուցվեր, կեսնել ինչ-որ մի մասն է կառուցվել էր, հետո ես հիշում եմ պատգամավորներից մի հատ պատգամավորն էր, գրող ֆանտաստեր, երկար բարակ խոսած, որ այդ կլիմային վնասի Հայաստանի այս կլինի, այն կլինի, և այդ ջրամբարի շինարարությունը կանգնեցրեցին, բայց կեսը արդեն ինչ-որ միանշանակ կառուցվել էր այդ ջրամբարը և շատ կարևոր նշանակություն ուներ, բայց այդ վայ հայրենասերներ ի հայտ եկան, հա, ժողովրդի երկրի անվտանգությամբ այսպես ասած մտահոգված, որոնք եւ ատոմակայանի աշխատանքը ուրեմն դադարեցրեցին, եւ մեր մի շարք խոշոր արդյունաբերական հսկաների ուրեմն գործունեությունը դադարեցրեցին այն դեպքում, երբ միութենական կառավարությունից ուղղակի խնդրում էին ժամանակ տալ ուրեմն հետագայում ուրեմն դրան փոխարինող այլ ձեռնարկություններ այլ վայրերում կառուցելու համար, նույնը նաև ջրամբարների հետ կապված, այդ թվում նաև, այո, դուք ճիշտ եք նշում, եղվարտի ջրամբարի հետ կապված, որը հսկայական նշանակություն կունենար, նախ էկոլոգիական առումով նա շատ կարևոր նշանակություն կունենար, եւ բացի այդ նաեւ հսկայական հողատարածներ կարող էին ուրեմն ռոռոկվել։ Այստեղ էլ ինչ-որ քայլեր արվում են, բայց կզգտուր ժամանակին ճապոնական կառավարության աջակցությամբ այն փորձում ինչ-որ խնդիրներ լուծել, բայց էլի համենայնպես գործնական քայլեր չկան։ Համենայն դեպս մեր երկրի տարածքում շուրջ 8 միլիարդ խորանարդ մետր ջուր է գոյանում, մենք այսպես շատ չափազանցված, հա, թվերով եթե ես ներկայացնեմ, դրա առավելագույնը 25% ենք մենք օգտագործում, մնացածը մենք կորցնում ենք, ուրեմն սա ինքնասինքյան հուշում է, որ մենք պետք է բոլոր միջոցները ձեռնարկենք մեր եղած այդ ջրային ռեսուրսները արդյունավետ եւ նպատակային օգտագործենք։ Էլ չեմ խոսում արարատյան, արտեզյան ավազանում տիրող իրավիճակը, երբ ձկնաբուծության, այսպես կոչված զարգացման ուրեմն նպատակով այդ ռեսուրսները անխնա շատ դեպքերում առանց հսկողության, առանց այսպես սահմանափակման օգտագործման պարագայում լուրջ խնդիրներ են առաջացել ամբողջ արարատյան դաշտում, և այդ
վերականգնվող, հա, բնական ճանապարհով վերականգնվող պաշարները անգամ չի ապահովում, այսինքն ավելի շատ ծախսվում է, քան բնական ճանապարհով ուրեմն վերականգնվում է, դրա աղետալի հետևանքները մենք շատ մոտ ապագայում կտեսնենք, էլի ուրեմն ընդամենը մի քանի հազար տոննա ձուկ արտադրելու համար նման ուրեմն շռայլություն թույլ տալ, ես կարծում եմ անթույլատրելի է, հակառակ դեպքում ուրեմն պետք է մտածել այդ ջուրը ցիկնաբուծականներից դուրս եկող ինչ ճանապարհներով կարելի է ուրեմն վերադարձնել, ոռոգման համակարգ եւ օգտագործել ոռոգման նպատակներով, միայն ու միայն այդ պարագայում կարելի է ուրեմն նման ուրեմն